Հայաստանի ազգային հավաքականը երկու ընկերական հանդիպում անցկացրեց։ Տղաների ոգին կոտրել չեմ ուզում, բացասական նոտաներ բերել նույնպես, սակայն այս հանդիպումները տխրեցրին մեզ։ Մխիթարողը այն էր, որ սրանք ընկերական խաղեր էին, և դա չափորոշի չդարձնեք մեզ համար, չնայած որ ինքնախաբերությամբ էլ զբաղվել չեմ սիրում։ Կվերլուծենք վերջին երկու հանդիպումները, կխոսենք խաղային դիմանկարից, ստրատեգիայից, բացթողումներից, սխալներից, և վերջում այս ամենը իմի բերելով, կփորձենք հասկանալ, թե ինչ կլինի հետո։ Ահագին անելիքներ կան, այնպես որ շարժվենք առաջ։ Այսօր լավ պատրաստվել եմ ֆուտբոլին։ Ապրես։ Բայց ես ավելի լավ եմ պատրաստվել։ Հեսա ձեզ գոլերի մեջ խեղտելու ենք։ Ապեր ջարդելու ենք հեսա ձեզ, նայ։ Տղեկը չգիտեմ, բայց մենք ոնց որ կրած ենք այսօր։ Հավաքականը Կոսովոյի դեմ ընկերական խաղին մեծ կորուստներով մոտեցավ։ Հիմնական կազմի մոտ 5-ից ավելի ֆուտբոլիստներ տարբեր պատճառներով բացակայում էին հայտացուցակից։ Սա իհարկե խաղի որակի վրա պետք է ազդեր, բայց նաև Պետրակովի համար լավ շանս էր ընձեռված անել փորձարկումներ և նորեկների տեսնել գործի մեջ։ Որոշակի փորձարկումներ եղան, սակայն ոչ ավելին դրանից, քանի որպես այդպիսին չունեն կադրեր։ Առաջին 35 րոպեների ընթացքում հավաքականը շատ անատամ խաղ ցույց տվեց, Կոսովոյին զիջեց գրեթե բոլոր առումներով։ Հյուրերը ավելի հասուն էին թե տակտիկապես, թե հոգեպես, թե մոտիվացիայի տեսանկյունից։ Խաղին մոտեցան ավելի տրամադրված ու հստակ գիտեին, թե ինչ են ուզում։ Կոսովոն պարբերաբար ստեղծում էր գոլային պահեր, սեղմում մեր թույլ տեղերի վրա ու գերազանցում էր մեզ։ Հավաքականի մոտ հատկապես ձախ գոտին էր թերանում, որտեղ Տիկնիզյանը չկար, իսկ Ժիրայր Մարկարյանը Նաիրին փոխարինած, մանավանդ առաջին կես ժամվա մեջ, խաղի տեմպին չհարմարվեց ու մի շարք դիրքային սխալներ թույլ տվեց, չնայած հետո ինտեգրվել կարողացավ, այն որ Կոսովոն պետք է խաղի հաշիվը բացեր ու հենց առաջին կեսում գնդակը մեր դարպասը ուղարկեր, սա ցավոք պարզիցել պարզեր։ Արդյունքում հենց այդպես էլ եղավ։ Կոսովոն ոչ միայն մեր ձախ գոտին ճեղքեց, այլ նաև այնպիսի իրավիճակում մեր դարպասը գրավեց, որը զարմանալի էր ու տխրեցնող։ Նկատեք 6 հոգով չկարողացանք վնասազերծել մրցակցի ընդամենը երկու խաղացողի, անիմաստ կուտակում եղավ, ինչն էլ այն բանին նպաստեց, որ Կոսովոն հաշվի մեջ առաջ անցավ։ Ամենացավալին այն էր, որ Վահանի Տուգանայինից հարվածը չհաշված, որը ի դեպ խաղային իրավիճակ չէր, այս ամի կողմ դրած, այդպես էլ ամբողջ խաղի ընթացքում գետ 1 ռեալ գոլային պահ ստեղծել չհաջողվեց։ Ասել ենք բազմիցս, որ դիրքային գրողները Պետրակովի օրոք մեզ համար դարձել են անլուծելի խնդիր, իսկական Աքիլեսյան գարշապար, խոտան խոտանի ետևից։ Սա ֆուտբոլ խաղալ չէր, սա տանջվել էր, որից անզորության հոտ էր գալիս։ Այնպես էլ չէ, որ մրցակիցը խաղում էր գերազանց, ոչ մի դեպքում, վատ էինք խաղում մենք, ու մեզ այնպիսի մի հակառակորդ հաղթեց, որը զուտ ֆուտբոլիստների խաղամակարդակով մի քանի անգամ զիջում է մեզ, և սա այն պարագայում, որ այդ թույլ մրցակցի դեմ խաղում էինք սեփական հարկի տակ։ Ահա այսպիսի տխուր պատկեր։ Այո, առաջին 30 րոպեներից հետո հավաքականը մի փոքր ուշքի եկավ, սակայն դա էապես չերևաց, որովհետև խաղային սիստեմը ի սկզբանե քանդված էր, խաղ դիրիժորող, տարածություններ լայնացնող կիսապաշտպան չունենալը, ինչպես նաև Դաշյանի ու Նաիրի բացակայությունը, այն հետևանքին հանգեցրեց, որ կենտրոնական խաղբեկները լոտերալներին չէին կարողանում գրագետ գրողներին միացնել, նրանց մատակարարել գնդակներով, լայնություն ապահովել, վերջիններս էլ կտրված էին խաղից, չնայած որ Կամո Հովանեսյանը մնացածի համեմատ իրականում վատ տպավորություն չթողեց, համակարգային խնդիրներին անհատների բացակայությունը գումարվեց ու նմանօրինակ դիմանկար ձևավորեց։ Այս իրավիճակում մի բան էր մնում մեզ՝ հարվածել հեռավոր դիրքերից, ինչը հավաքականը անել փորձեց, սակայն դա հաջողությամբ չպսակվեց, ու ինչքան ուզում ես, Սպերցյանին կամ Բալեկյանին քննադատիր, ոչինչ չի փոխվի դրանից, Էդոն կախարդ կամ Սուպերմեն չէ, որ հենոին պրետենզիաներ ներկայացնելու տարբերակով մեղադրենք նրան ու ասենք, որ թերանում է գրողներ խաղարկելուց, մարդ անում է այնքան, ինչքան կարողանում է, իսկ մեր սպասելիքների համար միայն մենք ենք մեղավոր, նույնն էլ կասեմ, եթե խոսենք Լուկասից, կամ իր ակումբում խաղաժամանակ չստացող Հրանտ Լեոն Ռանոսից, ընդհանուր առմամբ կիսապաշտպանության գիծը շատ անհաջող գործեց, ու եղավ այն, ինչը պետք է լիներ։ Այս խաղը հերթական անգամ նաև այն միտքը ամրապնդեց, որ Ալեքսանդր Վասիլևիչի զինանոցում պլան Բ չկա, Կոսովոն արժանի հաղթանակի հասավ, իսկ մեր հավաքականը ավերակների մեջ գտնվելով, Չեխիա ուղևորվեց, որտեղ հաջորդ ընկերական հանդիպումը պետք է անցկացներ։ Չեխերի դեմ խաղում Պետրակովը մեկ աչք ցակող փոփոխություն կատարեց։ Մեկտարգային կազմում աչք պաշտպանի դիրքում Դավիթ Դավիդյանը հայտնվեց։ Առաջին րոպեներից նաև Սևիկյանին տեսանք։ Մնացած առումներով ամեն ինչ գրեթե նույնը մնաց։ Մրցավեճը մերոնց համար հիանալի մեկնարկեց։ Հենց խաղասկզբում հավաքականը հաշվի մեջ առաջ անցավ։ Կամոն ձախթևից ներխուժում իրականացրեց։ Հիանալի անցումից հետո փոխանցում կատարեց։ Սևիկյանն էլ հավաքականի կազմում իր անդրանի գոլը խփեց։ Ի դեպ այս մարտավարական հնարքը, երբ մեկ փոխանցման շնորհիվ մրցակցի աշթևն էր կտրվում, Պետրակովը տվյալ խաղում հաջող գործ
հաստատեց։ Մի քանի անգամ նույն ձևաբանությունը կիրառվեց ու շատ թիրախային դարձավ։ Ընդհանուր առմամբ հավաքականը վատ չխաղաց։ Վերջապես երկարատև ընդմիջումից հետո տեսանք Պետրակովյան հայտնի տակտիկական դիմադրությունը։ Առանց գնդակի խաղում հավաքականը շատ գրագետ գործեց։ Տարածվում էին մի օրգանիզմի պես ու փակում բոլոր ուղիները դեպի մեր դարպասը տանող։ Ահա ինքներդ տեսեք, թե այս ամենը ինչքան լավ էր մշակված։ Այս մոդելը դաշտի տարբեր հատվածներում գեներացվեց ու գրեթե անթերի աշխատեց։ Տվյալ ասպեկտում տղերքը իրենց գործը շատ լավ էին անում, ինչը չեխերի մոտ լուրջ անհանգստություն առաջացրեց։ Մի պահ նույնիսկ նրանք շիվարած, չգիտեին ոնց դուրս գալ դրա տակից։ Տեսանք նաև Պետրակովի սկզբնական շրջանից տղաների ԴՆԹ-ի մեջ մնացած, ավանդական դարձած միուս մարտավարական հնարքը։ Խոսում եմ եռանկյունաձև և քառանկյունաձև դիմադրությունից ու փոքր կաթսա հիշեցնող շրջափակումներից։ Ահա այս էպիզոդների մասին է խոսքս, որը կիսապրեսինգի վերածված չեխերին հանեց հուներից ու մի շարք դրվակներում նրանց անելաների դրության մեջ դրեց։ Սակայն ցավոք սրտի ամեն ինչ չէ, որ հարդ գնաց։ Նախելի ու էլի թերացանք պոզիցիոն գրողներ կազմակերպելուց։ Դե սա այլևս նորություն չէ, ու այստեղ դեռ չեն ուրվագծվում իրական լուծումներ։ Չկա դեղատոմս։ Ստացվեց այնպես, որ Չեխիան խաղը հավասարակշռության բերեց ու առաջին կեսի ամենավերջում պատասխան գնդակը խփեց։ Գոլը ստանդարտից եկավ, հաշիվն էլ 1-1 դարձավ, որ մրցակիցը հենց այս միջոցով մեր դարպասը գրավեց։ Ընդհանրապես զարմանալի չէ։ Ստանդարտից գոլեր բաց ենք թողնում շատ հաճախ։ Նախորդ տարի տպավորություն կար, որ Պետրակովը այս հարցը քիչ թե շատ լուծել էր, բայց հիմա այն նորից գլուխ բարձրացրեց։ Իդեպ ամեն ինչ կարող էր ալկեր դասավորվեր, եթե մրցավար այս կասկածելի դրվագում համարձակություն ունենար և 11 մետրանոց նշանակեր։ Գուցե Բալեկյանի նկատմամբ կանոնների խախտում եղավ, սակայն ռեֆերին այս դրվակը անտեսեց։ Հավաքականը վաճ էր գործում, բայց միևնույն է, այն մտավախությունը չէր հեռանում մեր մտքերից կամ ենթագիտակցությունից, որ այս անգամ նույնպես պարտվելու ենք։ Հարյուրանը տեխնիկական սխալ թույլ տվեց, մրցակիցն էլ այս նվերից օգտվեց հաճույքով, օգտվեց և այս հանդիպման վերջին գոլը խփեց, ինչը նշանակում էր, որ հերթական պարտությունը իրողություն դարձավ։ Չեխիան հաղթանակ տարավ։ Այո, հավաքականը լավ խաղաց, սակայն սա անկերական հանդիպում էր, և ուզենք թե չուզենք, Չեխիան էկոնոմ ռեժիմի վրա գործեց, ու այնպես էլ չէ, որ կաշվից դուրս էր գալիս, ամեն գնով հաղթելու համար։ Կիսապաշտպանական գիծը նորից տխրեց մեզ, և հարցակման ֆազային գնդակներ մատակարարել չկարողացավ։ Եթե խոսենք անհատներից, ինչպես ասացի արդեն օպեներ առաջ, Պամո Հովանեսյանը լավ տպավորություն թողեց, մարդը ակտիվ էր, գոլային փոխանցում կատարեց, գործում էր նվիրված, հասուն տեսք ուներ և անընդհատ իր եզրով հարցակմաններ միտված։ Այս մրցավեճում Սյոպա Մկրչյանը նույնպես հաջող խաղով աչքի ընկավ, հանդու գներ, մի շարք խլումներ իրականացրեց ու եղան դրվակներ, երբ փրկեց թիմին վերահաս գոլերից, ուրախացրեց Էդգար Սևիկյանը հատկապես։ Եթե Կոսովոյի դեմ նա հաջող փոխարինման դուրս եկավ ու սրեց խաղը, ռեալ ակտիվ ություն բերեց, ապա չեխերի դեմ ոչ միայն գոլի հեղինակ դարձավ, այլ նաև արջևի գծում, որպես այդպիսին միակ եղանակ ստեղծող խաղացողներ, խաբսերի դիմեց, շրջանցումներ կատարեց, համարձակ էր և շատ էֆեկտիվ գործեց։ Էդգար ջան, ապրես, շնորհակալություն այդպես, շնորհակալություն որակյալ խաղի համար։ Ահա այսպիսինն էին հավաքականի ընկերական հանդիպումները։ Ամեն դեպքում, անկախ ամեն ինչից, լեզուս չի պտտվում Վասիլևիչի հասցեին որևէ թթու խոսք ասել։ Վերջերս նրա հարցազրույցը դիտեցի ու հերթական անգամ համոզվեցի, որ ուկրաինացի մասնագետին անպայման պետք է տալ շանս, որի սկսած գործը փորձի ավարտին հասցնել։ Մեզ մոտ խնդիրը մարշի մեջ չէ, ու Վասիլևիչը շատ ճիշտ նկատեց, որ մենք ուղղակի չունենք կադրեր, չունենք նաև սիստեմ կառուցված, սակայն գոնե ունենք մի այնպիսի մարզիչ, ով հմուտ է թե մարտավարության տեսանկյունից, թե հոգեբանական մոտիվացիոն չափանիշներից, թե սրտացավությունից, և թե մարդկային բարոյական ասպեկտից։ Թողենք թող մարդը աշխատի, եկեք նրան աջակցենք, թիկունք լինենք, դա օգտավետ կլինի բոլորիս համար, հավատաստում եմ ձեզ։ Գոլ Սևիկյանը բացում է հաշիվը 14-րդ րոպեին, Հայաստանի հավաքականն առաջացնում աչքի մեջ, և սա իսկապես հաճելի էր, որովհետև այս ամբողջ ընթացքում մենք հիմնականում պաշտպանում էինք, վերջին րոպեների 1-2 առաջ խաղաց ունեցան, և տեսեք ինչ անում Պամո Հովհաննիսյան, ինչ հսկայական արագությամբ պտավ մրցակցի ուկրաինայի հրապարակ, կատարեց փոխանցում, և սա արդեն նման է մարտական առաջադրանքի, տարբեր ֆուտբոլիստներ տարբեր պայերի այցելում են կենտրոնական արձակուրդի դիպքում, այս անգամ հերթը Էդգար Սևիկյանին էր, քիչ առաջ Դավիթյանն էր, հիմա Սևիկյանը, և նա մոտ տարածքում գլխով գնդակ ուղարկում է դարպաս։ Հիմա ամսվա լավագույն սեյվի հերթը եկավ, որը Բևեր Գարեջրի հետ համատեղ ամիսը 2 անգամ ձեր ուշադրությանն եք ներկայացնում։ Իրականում այս անգամ սեյվը պետք է եվրոպական ֆուտբոլիստ լիներ, սակայն մեր կողմից այդքան շատ սիրված Օգնեն Չանչարևիչը մեր խաղակարտերը խառնեց ու ստիպեց, որ հենց իր սեյվը դառնա լավագույնը այս ամիս, իսկ սեյվը իրոք մոգական էր։ Խնդրեմ, վայելեք, Բևերը ներկայացնում է ամսվա լավագույն սեյվը։
Երեքով կծարկած պատ կարուցեց Օգնին Չանչարևիչը տենտոն ենե եւ Չանչարևիչ Տեսնենք եւս մեկ անգամ շատ լավ հարված էր տենտոնի կողմից Չանչարևիչն էր հրաշալի ցածկեց ուրանը ցկնդակ Ամոգույն դրվագներից մեկ այս խաղում iSport online սպորտային խանութը առաջարկում է ֆուտբոլային շապիկների բազմազան տեսականի։ Մեզ մոտ հասանելի են բոլոր գրանդակումների ամենաթարմ հավաքածուները։ Ընտրության լայն հնարավորությամբ գործում է նաև բարձրորակ տպագրություն ձեր ցանկացած անուններով ու ակումբների պաշտոնական տառատեսակներով։ Եվ սա դեռ ամենը չէ։ Ավելի մանրամասն ծանոթանալու համար անցեք ստորև տեղադրված հղումով iSport պրեմիում որակ մատչելի գներ, հոգատար սպասարկում և անվճար առաքում։ Կարծես վերլուծեցինք ամեն ինչ, ու հիմա ինչպես ասում են հետգրություն որպես, անենք որոշակի եզրահանգումներ։ Հնաբնակներին հավաքական չհրավիրելու թեման վերջերս շատ ծեցվեց։ Մեր տղերքն էլ մանրամասն խոսեցին դրանից։ Այդ մասին շատ խորանալ չեմ ուզում։ Սա մարշի որոշումն է, եւ այդ որոշումը հարգել է հարգավոր։ Այլ հարց է, որ այդպես էլ չլսեցինք Պետրակովից, թե ինչն է պատճառը, որ Տիկոենք դուրս են մնացել հայտացուցակից։ Մյուս կողմից էլ Վասիլևիչին կարող եմ հասկանալ։ Նա գուցե չի ուզում ներքին խոհանոցը դարձնել հանրային քննարկումների հարթակ։ Այո, հավաքական ազգային արժեք է։ Եվ այն բոլորինս է, սակայն Պետրակովը յուրատեսակ մտածելակերպով է օժտված։ Նա պրոդուկտը հին դպրոցի միջով անցած, և իր արվեստը արժեքներն ու մեթոդիկան ունի։ Կոլեկտիվի ներսինը հրապարակային չի դարձնում։ Ամեն դեպքում չհրավիրելու պատճառը չիմացվեց, ու հիմա մենք կարող ենք մտածել ինչ ուզես։ Իրականում հավաքականը ցանրկացության մեջ հայտնվեց։ Տիկո Խորոս Սաքո Երյակը հավաքական չհրավիրվեց։ Այս ամենին նաև վնասվածքների համաճարակը գումարվեց։ Հովհանես Համբարձումյան, Արտակ Դարշյան, Իվո և Նաիր։ Փաստացի 7 եղանակ փոխող ֆիգուր։ Վերջին հանդիպումներին չմասնակցեց։ Մենք կադրային առումով այդքան հարուստ չենք, որ սա անհետևանք չմնար։ Այո, Պետրակովը փորձարկումներ կատարեց, թող կոպիտ չհնչի, բայց նորեկները դեռ շատ հում են և հավաքականի խաղին ընդհանրապես ինտեգրված չեն։ Այսպիսի հանդիպումները հենց դրա համար են կարևոր, սակայն արդյոք այս փոքրիշատե փորձարկումները իր օգուտները տվեց։ Այդա հարցերի հարցն է։ Ավելին ասեմ, հավաքականի կորիզը կազմող ֆուտբոլիստների մի մեծ զանգված, իրենց ակումբներում զրկված է խաղային պրակտիկայից։ Դե հիմա ասեք, այս պարագայում ինչպես շուրթ տալ սարեր։ Ներեցեք, բայց եկեք լինենք ողջամիտ։ Դա մի փոքր անռեալ է թվում։ Խաղային պրակտիկա ունի, իդեմս Բարսեղյանի և Սաքոյի, ինչպես գիտեք, հավաքականի դռները փակվել են նրանց առջև։ Ահա այսպիսի գլուխկոտրուկ, դե հիմա ասեք ինչ անենք։ Միայն ազնազոհության ու մեծ նվիրումի հաշվին հեռուն չես գնա։ Ամուր պատը հազարումի դետալներից է բաղկացած։ Այդ դետալներից մեկը հանիր, և պատը կփլուզվի թղթե տնակի պես։ Մանավանդ որ վերջին խաղերում ցավոք սրտի, ցանկության պակաս էլ զգացվեց։ Հասկանում եմ, ընկերական խաղերին բարդ է գտնել մոտիվացիա, բայց մենք խոսում ենք ազգային հավաքականից։ Եթե դա էլ հանեք մեր ռացիոնից, ուրեմն եկեք ֆուտբոլ խաղալը թարգենք։ Այո, Վասիլևիչը ինչպես միշտ հարվածը իր վրա վերցրեց, ասաց, որ չկան արդարացումներ, բայց մեր մարզի չգնալով նյարդային է դառնում, ինչը մեղմ ասաց, չի ստեղծում խոստումնալից հեռանկար, ու կարող է մեկ կայծից պորտկալ ու պայթել ամերոպե։ Խնդիրներ, խնդիրներ ու էլի խնդիրներ, ունենք այն ինչ ունենք, ու ինչպես Ռոբերտ Արզումանյանը վերջերս նկատեց, գոնե թող Վրաստանի հաջողությունը դառնա մոտիվացիա մեզ համար, որ վերջապես ռադիկալ քայլերի դիմենք ու հիմնովին փոխենք ամեն ինչ։ Նկատել եք, բոլորը առաջ են գնում բացի մեզնից, մենք կամ դոփում ենք տեղում, կամ էլ ապրում ենք հետընթաց, այդ ու ամենայնի որևէ մեկի աշխատանքը փնովել չեմ ուզում, քանի որ ինքս էլ հիմա լուծում չեմ տեսնում, չնայած տեսնում եմ, բայց դա շատ երկար թեմա է, ու թողնենք միուս անգամների համար։ Իսկ այսօր այսքանը, դուխաթափ չլինեք, ավելի ծանր վիճակներից ենք դուրս եկել, ինչպես ասում են, կամ մենք կհաղթենք բոլորով միասին, կամ կմեռնենք, առանձին առանձին, լավատես եղեք, կհանդիպենք արդեն շուտով։